Սա կարող է լինել ամերիկացիների վերջին TikTok պարը։ ԱՄՆ պետքարտուղար Մայք Պոմպեոն հայտնել է, որ քննարկում են TikTok-ի եւ չինական մյուս ծրագրերի արգելումը երկրում։ Ես եւ Թրամփը հայտարարում ենք, որ ծրագիրը հավաքում է օկտատերերի հեռախոսների տվյալները եւ դրանք ուղղակիորեն փոխանցում է Պեկինի գաղտնի ծառայություններին։ Ավելի վաղ ԱՄՆ օրենսդիրները հայտարարել են, որ անհանգստացած են Չինաստանի օրենքներով։ Դրանք տեղական ընկերություններին պարտավորեցնում են գործակցել Չինաստանի հետախուզական ծառայությունների հետ։ Կարող եմ վստահեցնել, որ Միացյալ Նահանգները ճիշտ կան, եթե արգելափակի ծրագիրը։ Ես չեմ ուզում առաջանցնել նախագահից, բայց սա այն է, ինչ մենք քննարկում ենք։ ԱՄՆ պետ դեպարտամենտի եւ ներքին անվտանգության նախարարության աշխատակիցներին արգելել են օգտագործել TikTok։ Ամերիկացի զինվորականներին էլ կզրկեն գերատեսչության ներքին ցանցի հասանելիությունից, եթե նրանք իրենց խելախոսներում TikTok ունենան։ Ավստրալիայում նույնպես կարող են արգելափակել TikTok-ը, Հնդկաստանում արդեն արգելափակել են։ Վիտալի Գրիգորյան, ԺՄ լրատվական։